Բոլորի հանդեպ էլ ինչ-որ մի բան ունեն պատրաստ։ Եթե չունեն էլ մի բան կսարքեն։ Ոնց որ վերջերս Արշակ Սրբազանի հետ կապված հիմա Սրբազանի հետ կապված ինչ արեցին։ Դե սրիկայություն, ստորություն, արեցին տեսագրություններ, հնարեցին, տարածեցին, մենք էլ միջազգային փորձականություններով հերքեցինք։ Արշակ Սրբազանի վերջին հարցազրույցից հետո, հա, իրենք զգացին, որ որքան Սրբազանի հասակն է, այնքան էլ Սրբազանի միտքն է, հոգևոր պատրաստվածությունն է։ Ինչ եղավ, չջախջախվեցին։ Ասում է, ես որքան գիտեմ, պարոն Բաբայան, այս քրեակատարական հիմնարկները ուղղիչ աշխատանքային էին գոչում, ասում է, ես չեմ ուղղվել բադ։ Չեմ էլ աշխատել, չէ։ Չեմ էլ աշխատել, չեմ էլ ուղղվել ընդհանրապես։ Ես մի հատ ուրիշ պատմություն ունեմ Արշակ Սրբազանից։ Արշակ Սրբազանն տարել էին Բագրատ Սրբազանի, Միքայել Սրբազանի խուց, որ Արշակ Սրբազանից հարցրել են, Միքայել Սրբազանն ասել են, ոնց եք տեղավորվել, հարմար ա թե չէ, Միքայել Սրբազանն ասել է, փիղը մտավ կրկեսը, բռնեց կրկեսի կեսը։